Ես կարծում եմ, որ պառակտումը վաղուց է տեղի ունեցել, որովհետև Հայաստանի ժողովուրդը ըստ էության հեռացված է եկեղեցուց եւ Հայաստանի ժողովուրդը ավելի ու ավելի պակաս կապ ունի իր եկեղեցու հետ, որովհետև եկեղեցու վերնախավի գործելակերպը հենց ժողովրդին, եկեղեցին մեկուսացնելն է ժողովրդից, բայց եկեղեցին առաջին հերթին ժողովրդի եկեղեցին է, ժողովրդի համար է այդ եկեղեցին։ Եւ մենք երբ որ տեսնում ենք, հիմա ասում եք, ընդհակառակը, այս պրոցեսը մարդկանց ավելի շատ է տանում պատարագների, նույնիսկ ընդդիմադիր գործիչները խորան են բարձրանում, պատարագի են մասնակցում, սարկավակ են դառնում եւ այլն եւ այդպես շարունակ։ Մեր խնդիրն է վերականգնել ժողովրդի եւ եկեղեցու միասնությունը։ Ինչ վերաբերվում է Սուրբ Ծննդյան ուխտերթին, ես կարծում եմ, որ այն բավական մարդաշատ էր, այնտեղ կային պետական պաշտոնյաներ, այնտեղ կային քաղաքացիներ, այնտեղ կային ինձ քանի հոգի զոհվածի մայրեր են մոտեցել այդ երթի ժամանակ, իրենք պետական պաշտոնյա չէին, մարզերի բնակիչներ են մոտեցել, մարդիկ կային, արտերկրից էին եկել, որ այդ երթին մասնակցել, իրանք պետական պաշտոնյա չէին։